գործողություններ կարող են հաջորդել իշխանության կողմից, որովհետև խոսվեց նաև ներկայացուցչության մնալու նպատակահարմարության մասին։ Չեմ կարող պատասխանեմ ձեր հարցին, դա երևի ուղիղ նման արտահայտություններ անող անձանց։ Պան Շահրամանյան, 3A-ն տեսանյութ հրապարակեց, ըստ իրենց իշխանությունը յուրացնելու խումբ է բացահայտել, բայց այնտեղ հետաքրական էր, որ ուղիղ կրկին թիրախավորվում էին արցախցիները եւ ասում էին, որ դրանց մասնակցել են արցախցիներ։ Դուք ինչ եք կարծում, այս թիրախավորումը ինչով է այս պահին իշխանությանը հարկավոր եւ արդյոք այս քաղաքականությունը ինչ որ պահի կարող է ինչ որ վատ հետևանքներ հանգեցնել։ Ես ուզում եմ հետեւյալ ձեւ պատասխանել ձեր հարցին։ Բոլորս հականատեսեք, ինչ տեղեկատվական տերոր է տիրում Հայաստանի Հանրապետության տեղեկատվական դաշտում եւ ամենայն հարգանքով լրագրողներին ես ուզում եմ ասեմ, որ մինչև Հայաստանի Հանրապետությունը չկարգավորվի տեղեկատվական դաշտի գործունեությունը, լրագրողական գործունեությունը, սոցցանցերում տարածող տեղեկությունների համար պատասխանատվությունը, եւ ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել ազգային ժողովին, Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցներին, դատախազությանը այդ թվում, ձեռնամուխ լինել այնպիսի օրենսդրական փոփոխություններին, որը հնարավորություն կտա պաշտպանված լինել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ Հայաստանում ապրող բոլոր անձանց։ Դա միայն այդ տեղեկատվությունը չէ, նաեւ տարբեր տեղեկություններ է շրջանակվում, այդ թվում ֆինանսական հանցագործությունների վերաբերյալ, ծանր եւ առանձնանր հանցագործությունների վերաբերյալ, եւ ես հորդորում եմ Հայաստանի Հանրապետության ուժային կառույցներին հետամուղ լինել նման տեղեկություններին, բացահայտել դրանց իսկությունը եւ հավաստի լինելու դեպքում տալ իրավական գնահատական։ Պարոն Շահրամանյան, կարծում եք ճիշտ է, որ Արցախը լուծարվելուց, հայաթափվելուց հետո շարունակեք մնալ Արցախի նախագահի պաշտոնում։ Ես ձեր հարցին բազմիցս հնարավորություն եմ ունեցել պատասխանել, այս անգամ եւս նորից չեմ ուզում անդրադառնալ ձեր հարցին։ Այն մարդիկ, ովքեր ուզում են լսել մեզ, կլսեն, ուզում են տեսնել Արցախը, կտեսնեն։ Այն մարդիկ, ովքեր չեն ուզում, ուզում եք այս հարցին ես 10 անգամ, 20 անգամ պատասխանեմ, մեկ այդ նույն հարցերը դուք շարունակել եք պնդել եւ տալ։ Իրավական առումով ձեր հարցը հիմնավորված չի։ Շնորհակալություն։